Այսօր Կարմիր ուրբաթ է, այսօրը եկեղեցական ծառայությունը հիշում է Հիսուս Քրիստոսի խաչելությունը, խաչից իջեցումը և հուղարկավորությունը։ Կրոնական ուսմունքի համաձայն ավագ ուրբաթը մեծ պահքի ամենածանր օրն է։ Այսօրը տաճարներում պատարագ չի մատուցվում, քանի որ ավետարանի համաձայն մարդկանց մեղքերից փրկելու համար Տերը իրեն զոհաբերեց։ Ավագ շաբաթվա ամենածանր օրը առանձնահատուկ բազմամարդ է Երուսաղեմում։ Վիա Դոլորոսա ճանապարհն անցնում են հազարավոր ուխտավորներ։ Սա հենց այն ճանապարհն է, որը Հիսուս Քրիստոսն անցել է մինչև խաչելությունը։ Քրիստոսի գերեզմանի տաճար տանող ճանապարհին ուխտավորները հոգևոր երգեր են երգում։ Աղոթքով, խաչերով և երգերով անցած ուղին դեպի Գողգոթա և 14 կանգառ։ Փրկչի անցած ճանապարհը սկսվում է Երուսաղեմի Առյուծի դարբասից և ավարտվում Հարության տաճարում, որտեղ վաղը Փրկչի գերեզմանի մոտ սպասում են Սուրբ կրակի իջեցմանը։ Հիշեցնենք, որ տաճարի դռները ուխտավորների համար բացվել են ԱՄՆ, Իսրայելի և Իրանի միջև ժամանակավոր հրադադարի որոշումից հետո։ Իսրայելը անվտանգության նկատառումներով սրբավայրերի փակման հրաման էր տվել փետրվարի 28-ին Ամերիկա-Իսրայել համատեղ ռազմական գործողության սկսվելուց հետո։ Քրիստոսի գերեզմանի տաճարը 40 օրվա ընթացքում փակ էր եղել։ Ինչպես ամեն տարի Զատկին, այս տարի ևս Պատրիարքարանից Սուրբ կրակը բերելու համար Երուսաղեմ կմեկնի հոգևորականների և ուխտավորների խումբ, որը ապրիլի 11-ին ավագ շաբաթ օրը Սուրբ կրակը կբերի Վրաստան և մոտ ժամը 23-ին կհասցնի Սուրբ Երրորդության Մայր տաճար, որտեղից էլ կրակը կտանեն Վրաստանի բոլոր գործող եկեղեցիներում, և հետո ծխականները կկարողանան այն տանել իրենց տները։ Զատկի գիշերը Թբիլիսիի մետրոն կաշխատի երկարացված ժամանակով, իսկ ապրիլի 12-ից 13-ին կնշանակվեն ավտոբուսների հատուկ երթուղիներ դեպի գերեզմանատներ։ Ապրիլի 11-ի ժամը 23-ից մինչև ապրիլի 12-ի ժամը 4-ը երթևեկությունը կլինի անվճար։ Միաժամանակ կներդրվեն ավտոբուսի 9 ժամանակավոր երթուղիներ։ Ավտոբուսները գերեզմանատների ուղղությամբ կշարժվեն տարբեր մետրոյի կայարանների տարածքներից։ Նաև երկաթուղին ժամանակավորապես ավելացրել է երթուղիներ միջքաղաքային ուղևորների համար։ Ասիական զարգացման բանկն այս տարի Վրաստանի տնտեսության աճը կանխատեսում է մինչև 5,5%։ Ֆինանսական հաստատության նոր զեկույցում նշված է, որ նախորդ տարվա համեմատ 2026 թվականին ամբողջական ներքին ապրանքի աճը կդանդաղի, սակայն գլոբալ ցնցումների պայմաններում տնտեսությունը կայուն կերպով պահպանում էր դիրքերը։ Զեկույցում նաև ընդգծվում է, որ 2026 թվականին շինարարության և արտադրության աճի ֆոնին սպասվում է արդյունաբերության աճ մինչև 2,4%։ Միաժամանակ գյուղատնտեսությունը 2026 թվականին կկայունանա և 2027 թվականին կվերադառնա 1,7% աճի։ Իրանը հավանաբար հարկեր է սահմանում Հորմուզի նեղուցով անցնող տանկերի վրա, հայտարարում է Դոնալդ Թրամփը։ Նրա խոսքով, եթե դա իրականություն է, Իրանը պետք է անմիջապես դադարեցնի այդ գործողությունը։ ԱՄՆ-ի նախագահի հայտարարությամբ սա չի համապատասխանում Վաշինգտոնի և Թեհրանի միջև ձեռք բերված համաձայնությանը։ Միաժամանակ նա Իսրայելին կոչ է արել նվազեցնել Լիբանանի ուղղությամբ հարվածները։ Թրամփի խոսքով ինքը աջակցում է Իսրայելի և Լիբանանի միջև խաղաղ բանակցություններին։ Պետվարչության տեղեկություններով այդ բանակցությունները հաջորդ շաբաթ կհյուրընկալի Վաշինգտոնը։ Իսրայելի վարչապետը հրաման է տվել սկսել բանակցությունները Լիբանանի հետ։ Այդ մասին հայտարարել է ինքը Բենյամին Նեթանյահուն։ Լրատվամիջոցների տեղեկությամբ, չնայած ԱՄՆ-ի և Իրանի միջև երկշաբաթյա հրադադարի համաձայնությանը, Իսրայելը շարունակում է հարվածները Լիբանանի ուղղությամբ։ Բենյամին Նեթանյահուի խոսքով Հեզբոլլահի դեմ հարվածները կշարունակվեն այնքան ժամանակ, քանի դեռ Իսրայելի հյուսիսային բնակչության համար լիարժեք անվտանգությունը չի վերականգնվել։ Իրանի գերագույն առաջնորդն Իրանին անվանում է հաղթողազգ և հայտարարում, որ Հորմուզի նեղուցի կառավարումը կտեղափոխի նոր փուլ։ Մոջթաբա Խամենեիի խոսքով Իրանը կրկին վճռական է վրեժ լուծել իր սպանված հոր և պատերազմում զոհված բոլոր մարդկանց համար։ Մոջթաբա Խամենեին կոչ է արել իր աջակիցներին դուրս գալ փողոցներ։ Նրա խոսքով դա ազդեցություն կունենա ԱՄՆ-ի հետ բանակցությունների արդյունքի վրա։ Ինչպես հայտնի է, ԱՄՆ-ի և Իրանի բանակցությունները վաղը Պակիստանում պետք է տեղի ունենան։ Ռուսաստանի նախագահը հայտարարել է Ուկրաինայում Զատկի հրադադարի ուժի մեջ մտնելու մասին։ Տեղեկությունը տարածում է Կրեմլը։ Հրադադարը կլինի ապրիլի 11-ի ժամը 16-ից մինչև ապրիլի 12-ի օրվա վերջ։ Միաժամանակ Զելենսկին հայտարարում է, որ պատրաստ է կիրառել համաչափ միջոցներ։ Այս տարի Զատկի տոների առթիվ առաջարկել ենք հրադադար և համապատասխան կերպով կգործենք, հայտարարել է Վոլոդիմիր Զելենսկին։
Առատ տեղումների պատճառով ամբողջ երկրում ավտոճանապարհներին սահմանափակումներ են սահմանվել։ Մցխետա-Ստեփանցմինդա Լարս ճանապարհի Գուդաուրի-Կոբի հատվածում արգելվում է բոլոր տեսակի ավտոմեքենաների երթևեկությունը, քանի որ ձնահոսքի վտանգի բարձր մակարդակ կա։ Մլեթա-Գուդաուրի հատվածում երթևեկությունը թույլատրվում է միայն առանց կանգարի անցման ռեժիմով։ Ձյան պատճառով Քութայիսի Տղիբուլի Ամբրոլաուրի ճանապարհի Նաքերալայի Լեռնանցքի հատվածում եւ Սաչխերե Ուզունթա Շքմերի Զուդալի ճանապարհին ժամանակավորապես արգելվում է կցորդով եւ կիսակցորդով տրանսպորտի տեղաշարժը, իսկ մյուս տրանսպորտային միջոցների համար երթևեկությունն ազատ է։ Օդերևութաբանների տեղեկությամբ զատկի օրերին Վրաստանում կպահպանվի անկայուն եղանակ։ Երկրի մեծ մասում ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ, իսկ բարձր լեռներում ձյուն։ Օդի առավելագույն ջերմաստիճանը Արևմտյան Վրաստանի հարթավայրերում եւ Արևելյան Վրաստանի դաշտերում կլինի 10-ից 15 աստիճան։ Եղանակի կայունացում սպասվում է ապրիլի 14-ից, իսկ ջերմաստիճանի բարձրացում ապրիլի 15-ից։